Կենտրոնական կոմիտեում, այստեղ նաև պարոն Կարապետյանն է, նախ ինչ գնահատական կտաք երեկվանից նրա դեմ սկսված արշավին։ Ես այստեղ եմ, որպեսզի կանգնեմ իմ պարոն Կարապետյանի կողքին, համաձայն լինելով այն իրադարձություններին, որը հիմա կատարվում է։ Այդքան բան, ուզում ենք մի վայրկյան շուտ իրան ազատության մեջ տեսնենք ու համաձայնեմ իր ամեն մի ասած տառին։ Ասում են սահմանադրական կարգի տապալման մեջ են նրան մեղադրում, Հայաստանի Հանրապետության ներքին կյանքին Իսկ որ տասնամյակներով ինքը հայ մեր կողքն ա եղել, այդ դրա մասին չենք ուզում խոսալ։ Մենք իրավաբանությունը չենք հասկանում, մենք չգիտենք այդ այն ինչ որ դուք ասում եք, մենք գիտենք մի բան, որ մենք եկել ենք մեծանուն հայի կողքը լինելու համար, մարդ, որը որ տասնամյակներով եղել է մեր երկրի անկախության, պատերազմի եւ այսինքն մեր համար համարժեք է Քրքրքորյանը, եթե կենդանի լիներ, իր այդպես մի բան կատարվեր, մենք լինելու ենք իր կողքը։ Զուտ էս մեծանուն հայի կողքը։ Այսինքն մենք ոչ իրավաբան չենք, մենք ոչ բան, մենք զուտ եկել ենք մեր մեծանուն հայի կողքը լինելու, այդքանը։ Այսինքն դուք կիսում եք իր բոլոր ասածները, որը նա երեկ եկեղեցու վերաբերյալ Ինչ ասել ա, կիսում եմ, այո։ Մենք անկեղծ ասած այդպես ուշադիր չենք եղել։ Մեր ուշադրությունը գրավել է այն փաստը, որ մեծանուն հայը այսօր գտնվում է, կարելի ասել, անազատության մեջ։ Ու մենք եկել ենք այդ աջակցությունը հայտնենք, թե մենք այդքան շատ չենք խորացել, ամեն ինչի մեջ չենք կարդացել, որովհետև տենց ապաքաղաքականացված ենք, բայց սա քաղաքականության հետ ընդհանրապես կապ չունի։ Ռազմիկի ներկայությունը դա ժեստ է, նորից եմ ուզում կրկնել, մեծանուն հայի կողքին լինելը, դա մեր համար զուտ պարտականություն է։ Այդքան բան։ Իսկ վերջին շրջանում եկեղեցու նկատմամբ իշխանության կողմից նման օրինակ դրսևորումները ինչպես եք գնահատում։ Ես կարծում եմ պարոն Կարապետյանի մոտեցումը, եթե ես նրա ասածի հետ համաձայն եմ, այդ ամեն ինչ ասում է։ Ես միայն իրան եմ լսում։ Իսկ ձեր կոլեգաները միանալու են։ Չգիտեմ, կարծում եմ այո։ Կարծում եմ այո։ Կարծում եմ այո, թե հարցը կայանում է աստե եկեղեցու, ազգի ոչ թե ինչ որ պրինցիպների կամ քաղաքական ինչ որ ուղղվածությունների վրա, բացարձակ։ Մերսի շատ։ Շատ շնորհակալություն։